Երևանում ժամը 17-ն է, դուք միացել եք Նոր Հայաստան հեռուստաընկերության իրական լուրերի թողարկման թաղավարում կաշխատի Սիրակ Կոհանյանը։ Բարի օր։ Հունվարի 39-ին Expo 2020 Դուբայի համաշխարհային ցուցահանդեսում կնշվի Հայաստանի ազգային օրը, այս մասին հայտնում են Էկոնոմիկայի նախարարությունից։ Արդեն շուրջ 4 ամիս է, ինչ Expo 2020 Դուբայի համաշխարհային ցուցահանդեսում Հայաստանի ներկայացուցիչները ամենօրյա ծավալուն աշխատանք են իրականացնում մեր երկրի գրավչությունները ցուցահանդեսի հազարավոր այցելուներին և Արաբական Միացյալ Էմիրությունների պաշտոնյաներին ներկայացնելու համար։ Կազմակերպում են բազմաթիվ հանդիպումներ պետական կառույցների, մասնավոր ընկերությունների և ներդրումային կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հայաստանի ազգային օրը տեղի կունենա պաշտոնական բացման արարողություն, որից հետո ողջերվա ընթացքում կկազմակերպվեն մի շարք մշակութային միջոցառումներ տարբեր երկրների ժամանած այցելուների և հյուրերի համար։ Մշակութային միջոցառումները կեզրափակվեն հայկական էթնիկ ջազ երաժշտությամբ Արտո Թունջբոյաջյանի և Դավիթ Սուքիասյանի կատարումամբ, ասված է հայտարարության մեջ։ 2021 թվականի Գերմանիայից տեղափոխվելով Հայաստան, Հայկը ստեղծեց օգնի հասարակական կազմակերպությունը, այն հետազոտական և նորարական հարթակ է, որտեղ գծագրվում են նոր սերնդի փոխադրիներ։ Առաջարկվող տեսանյութը պատմում է, թե ինչպես են հայրենադարձները ստեղծում եռաչափ բիոմեխանիկական ոտքի պրոտեզներ։ 3D բիոմեխանիկական ոտքի պրոթեզի պաշտպանիչ շերտն այս սարքով են ստեղծում։ Սա թեստավորման առաջին փուլն է, հետո ինովացիան է։ 2021-ին Գերմանիայից տեղափոխվելու Հայաստան, Հայկը ստեղծեց օգնի հասարակական կազմակերպությունը։ Այն հետազոտական և ինովացիոն հարթակ է, որտեղ գծագրվում և ստեղծվում են նոր սերնդի պրոթեզներ։ Մինչև այդ, Հայկն ու իր թիմը շուտով կթողարկեն հատուկ հավելված և գրքույկ հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ինչ որ իրենք պետք է տուն անեն, վարժությունները, այդ ամենիչը այդ հավելվածի մեջ կա և այդ գրքույկի մեջ, այսինքն հաշմանդամը գորիսում կամ ղապանում կարող է այս գրկուկջի օգնությամբ այդ ֆիզիոթերապիան ստանա։ Հայկ Բագրատյանցը Հայաստանը տեսել ու սիրել է դեպի Հայկ կազմակերպության շնորհիվ։ Տարիներ առաջ որպես կամավոր էր եկել հայրենի, հետո էլ որոշեց վերջնականապես հաստատվել Հայաստանում։ Ինչ որ պատերազմը պատահեց, ես հասկացա, որ հիմա այս ժամանակը, որ հիմա մարդ տեղափոխվի Հայաստան և նենց բանանի, որ նենց ինովացիա ստեղծի Հայաստանում, որը որ կարողանա նաև գոյության օգնի, այսինքն որտեվ հենց հիմա ոնց որ կյանքը գոյության մասին է և որպեսզի մենք գոյության համար աշխատենք, մենք պետք է ինովացիա ստեղծենք Հայաստանում։ Պատերազմից հետո Հայկի պես Լոնդոնից Հայաստան տեղափոխվեց Սևանա Բեկմեզյանը։ Ֆիզիոթերապևտը դեպի Հայկ կազմակերպության շնորհիվ հիմա կամավորություն է անում օգնիում։ Պատերազմից հետո, ինչպես բոլորս, ես շատ էի հուզվել ու ասեցի, ինչ գնով որ լինի, պետք է գամ Հայաստան, օգնեմ ու այտենց եղավ, ես հիմա դեպի Հայկ կազմակերպությունով եմ եկել Հայաստան։ Ու հենց Լոնդոնից ես լսացել էի օգնի մասին, ու իրանք ինչ են անում, ու ես գիտեի, ես կարամ իրանց հետ մի ձև աշխատեմ։ Օգնիում է նաև ավստրալահայ Սարո Եսայանը, նա ավստրալիայում շտապօգնության բաժանմունքում էր աշխատում, հիմա նոր թիմի հետ հետազոտություններ են իրականացնում նոր սերնդի պրոթեզներ ստեղծելու համար։ Ես 2016-17 թվականին մոդեցա Հայաստան, նորից գամավոր թեպի հայ ծրագիրով, անցրեցի ստեղ մի 8 ամիս ամբահին իբր գամավոր նորից և միշտ գծանգանայի, որ սենց երկար բահով նորից վերադառնամ։ Ճշմարտաբար, որ պատերազմը պատահեցավ, իրավիճակը ինքը որոշեց, որ ժամանակը է սա, որ պետք է վերադառնանք, ու այն բահին ոտքի կանգնանք ու վերադարձանք։ Հայկը, Սևանան և Սարոն մեկ ընդհանրություն ունեն։ Նրանք որոշեցին վերադառնալ այն ժամանակ, երբ հայրենիքն իրենց կարիքն ամենաշատն էր զգում։ Հիմա դարձել են մի թիմ մեկ նպատակով՝ օգնել պատերազմի հետևանքով հաշմանդամություն ձեռք բերած անձանց նորից քայլել։ Բնակչության մոտ պահվող ապօրինի զենք զինամթերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ամենօրյա հետևողական միջոցառումները շարունակվում են։ Մի խումբ անձինք ոստիկանության բաժիններում հանձնել են ապօրինի զենք զինամթերք։
Բնակչության մոտ պահվող ապօրինի զենգզինամթերքի հայտնաբերման ուղղությամբ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողների ամենօրյա հետևողական միջոցառումները շարունակվում են։ Հատկապես արդյունավետ էր ոստիկանության արմավիրի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ օրերս բաժնում արձանագրվել է ապօրինի զենգզինամթերքի կամավոր հանձնման 4 դեպք, մասնավորապես Կալաշնիկովի ինքնաձիգի, հրացանի, պայթուցիչներով նռնակների և փամփուշտների։ Կալաշնիկովի ինքնաձիգների և ռազմամթերքի այդ թվում նռնակների կամավոր հանձնման առումով արդյունավետ էր նաև ոստիկանության Էրեբունու և Շենգավիթի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքը։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել նաև ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ենթակա ստորաբաժանումներում, մասնավորապես Գավառի և Մարտունիի բաժիններում Կալաշնիկովի ինքնաձիգների և ռազմամթերքի, Ճամբարակի բաժնում հակատանկային նռնականետի և փամփուշտների, Վարդենիսում ակոսափող հրազենի և տարբեր տեսակի ռազմամթերքի, Սևանի բաժնում ռազմամթերքի, այդ թվում նռնակի։ Ոստիկանության Աշտարակի և Նաիրիի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ էլ հիշյալ ստորաբաժանումներում արձանագրվել են հրացանների և ռազմամթերքի, այդ թվում նռնակների կամավոր հանձնման դեպքեր։ Թմբուկավոր ատրճանակի և ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքի արձանագրվել Թալինի բաժնում, շնորհիվ համայնքային ոստիկանների բացատրական աշխատանքի։ Նշանակվել են փորձաքննություններ, կրկին հորդորում ենք ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Այն, ինչ կարող է տալ հայոց ռազմի ոգին պարի միջոցով, պետք է արտացոլված լինի բանակում։ Հունվարի 28-ին կայացած համերգի նպատակը 44-օրյա պատերազմում անմահացած հերոսներից յուրաքանչյուրին մեկ պար նվիրելով նրանց անմահություն ընդգծելն ու հիշատակը վառ պահելն էր։ Համերգից առաջ իմ գործընկերը զրուցել է նախագծի հեղինակ Գագիկ Գինոսյանի հետ։ Բար որ կռիվ դարձավ։ Այս խորագրով համերգի գաղափարը շատ վաղուց էր ծնվել։ Ինչպես նշում է Կարին ազգագրական երգի պարի խմբի հիմնադիր Գագիկ Գինոսյանը, 44-օրյա պատերազմի հազարավոր զոհերից հետո շատ կարևոր է ռազմապարի ոգին ընդգծելը։ Տասնյակ տղաներ, ովքեր պարի ոգին վերապրելով գնացին կռվի դաշտ, բայց այլևս չվերադարձան, այսօր պարտավոր են արժանին հատուցել։ Ռազմապարին ոգին ընդգծելու համար Գինոսյանը որոշեց ռազմական պարի փառատոն կազմակերպել նվիրված բոլոր պարող տղաներին, ովքեր անմահացան այս պատերազմին։ Մի քանի տասնյակ տղաներ գնացին և 10 տղա միայն ազգային պարի մեջ, վստահ 10-ից ավել տղաներ զոհվել են և մենք որոշեցինք, որ յուրաքանչյուրին մեկ պար նվիրենք և այդպիսի պայմանավորվածություն ունենք նաև, որ հետագայում մի քիչ ավելի հավուր պատշաճի պատրաստելուց հետո նաև առանձին մեծ փառատոն կազմակերպենք, բայց հիմա չէր կարելի բացթողնել բանակի 30-ամյակը արժանավույնս նշելու առաքելությունը, քանի որ ոնց որ թե մեր երկրում բանակի այս հոգեվիճակի, բարոյահոգեբանական այս ընկեցիկ վիճակում փոխանակ ավելի արժևորվել, փոխանակ ավելի նոր ոգեր են լիցքավոր հաղորդվի, ուսորդե միջոցառումներ առանձնապես նախատեսված չեն։ Գինոսյանի խոսքով կարելի է տարբեր պատճառներ հորինել համավարակից մինչև պարտված հոգեվիճակ, բայց պետք է կամք ունենալ տղաների անմահությունն ընդգծելու և հայոց բանակի անպարտելիությունը վերահաստատելու։ Չկա աշխարհում մի բանակ, իսկ աշխարհի ամենահզոր բանակը, որ երբևէ չի պարտվել։ Եվ սա սարքել մատի փաթաթան, որ այ պա մենք 44-օրյա չի լինելու ձեր ասած խաղաղությունը պարունակ, որտեղ դուք չկաք Մոնթեի չափ, չկաք Լեոնիդի չափ, որոնք ասում են, որ խաղաղություն կարող է լինել միայն հայոց հաղթանակով։ Միջոցառումը միտված է ցույց տալու, որ քանի դեռ կա ռազմապարը, հայի ոգին երբեք չի պարտվելու։ Համերգին հնչեց Յարխուշտան և բոլոր հայկական ռազմապարերը, հիշեցնելու, որ մենք չենք պարտվել և հատկապես այն տղերքը, որոնք կան հաղթանակի ճանապարհին, նրանք բոլորը հաղթել են։ Մենք պիտի հառնենք, որովհետև տղերքը մեզանից ող արցունք չէ, որ աղերսում են։ Տղերքը, ովքեր անմահացել են, մեզանից վրեժ են սպասում, մեզանից սպասում են հայրենիքի վերականգնում։ Անիմ Նացականյան, Մկրտիչ Ոսկանյան, Իրական լուրեր։
Իսկ այժմ համավարակի մասին հունվարի 29-ին ժամը 11-ի դրությամբ հանրապետությունում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2594 նոր դեպք, կատարվել է 7342 թեստավորում, առողջացել է 235 քաղաքացի, արձանագրվել է մահվան 6 դեպք, ընդհանուր կատարվել է 2,716,415 թեստավորում. Իսկ Արցախում հունվարի 28-ին կատարվել է 32 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 11 նոր դեպք է գրանցվել։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 21 վարակագիր։ Բժիշկները 3 հիվանդի վիճակը գնահատում են ծայրահեղ ծանր, 15-ինը ծանր։ Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկումը, իսկ այժմ միջազգային անցուդարձից Միացյալ Նահանգների իշխանությունները մտադիր են մոտ ապագայում ամերիկյան զորքերի լրացուցիչ զորակազմ ուղարկել արևելյան Եվրոպա եւ ՆԱՏՕ-ի անդամ երկրներ։ Այս մասին հայտնել է Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Ավելի վաղ Պենտագոնի խոսնակը Ջոն Քիրբին հայտնել էր, որ Միացյալ Նահանգները պատրաստ է Եվրոպա ուղարկել 8500 զինվորական, սակայն այդ հարցով վերջնական որոշում դեռևս չի կայացվել։ Խոսքը մարտական հետախուզական, ավիացիոն, բժշկական և տրանսպորտային ստորաբաժանումների մասին է, պարզաբանել է նա։ Քիբրին նաև ընդգծել է, որ Միացյալ Նահանգները չի նախատեսում իր զորքերը տեղակայել ՆԱՏՕ-ի անդամ չհանդիսացող եվրոպական երկրների տարածքում։ Միջազգային այլ կարևոր իրադարձությունների մասին կպատմի իմ գործընկերուհի Լուսինե Ղարսայանը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը վերջին շաբաթների ընթացքում երրորդ անգամ է զրուցել Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հետ։ Բայդենը վստահեցրել է, որ Միացյալ Նահանգները աջակցում է Ուկրաինայի ինքնիշխանությանը, ինչպես նաև ուղիները փնտրում հանրապետության տնտեսությանն օգնելու համար։ Ըստ տեղի լրատվամիջոցների Բայդեն-Զելենսկի հեռախոսազրույցը հարթ չի ընթացել։ Երկու երկրների ղեկավարները համաձայնության չեն եկել ռուսական սպառնալիքի հարցում։ Բացի դրանից Բայդենը Զելենսկուն զգուշացրել է, որ Միացյալ Նահանգները մտադիր չէ Ուկրաինայի նային բարձր տեխնոլոգիական ցենք մատակարարել ու այնտեղ տեղակայել իր զորքերը։ Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ չեն նախատեսում կանխարգելիչ պատժամիջոցներ կիրառել Ռուսաստանի դեմ, ինչպես նաև առաջընթաց չի նախատեսվում ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցության հարցում։ Արևմտյան երկրները չեն բացառում Ուկրաինա-ռուսական հնարավոր ներխուժմանը պատասխանելու տարբերակներից որևէ մեկը, այդ թվում Ռուսաստանի Դաշնության անջատումը բանկային տեղեկատվության միջազգային ձևաչափով փոխանցման համակարգից։ Այս մասին հայտարարել է Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Նա հիշեցրել է, որ Եվրամիությունը Ռուսաստանի ամենակարևոր առևտրային գործընկերն է և ամենամեծ օտարերկրյա ներդրողը, որը կազմում է Ռուսաստանի արտաքին առևտրի մոտ 40%-ը։ Բացի այդ, Ուրսուլա ֆոն դեր Լայենը ընդգծել է, որ հակամարտությունը դիվանագիտական ճանապարհով կարգավորելու փորձերին զուգահեռ ընդնանում է նաև նախապատրաստությունը հնարավոր վատթարագույն սցենարին։ Միացյալ Նահանգների կառավարությունը լրացուցիչ վիզա կտավ ֆինանսական տարվա առաջին կեսին, փորձելով թեթևացնել աշխատանքային ճգնաժամը Միացյալ Նահանգներում։ Վիզաները նպատակ ունեն օգնել ԱՄՆ գործատուներին, որոնց անդառնալի վնաս կսպառնա, եթե չկարողանան մինչև 2022 թվականի մարտի 31-ը լրացուցիչ աշխատողներ վարձել, ասվում է Ներքին անվտանգության և աշխատանքի նախարարության հայտարարությունում։ Լրացուցիչ վիզաները հասանելի կդառնան գործատուներին 2022 թվականի հունվարի վերջին։ Գուատավիտայում կառուցվել է մի շինություն, որը զբոսաշրջիկների ուշադրության կենտրոնում է հայտնվել։ Շինությունը իր տեսքով նման է գլխի վար շրջված տան, այն կահավորված է և կահույքը նույնպես շենքին հակառակ ուղությամբ է տեղադրված։ Յուրօրինակ տունը Կոլումբիայում 22 տարի բնակվող ավստրիացի Ֆրից Շալի մտահղացումն է։ Կառուցումը 2 տարի առաջ է սկսվել, բայց համավարակի պատճառով կասեցվել է։ Այն իր դռները բացել է հունվարի 8-ից։ Իր բացումից 1 ամիս էլ չի անցել, բայց նա գրավել է հարյուրավոր զբոսաշրջիկների։ Ռումինիայի կենտրոնական Տոպլիտա քաղաքում վերջին տարիներին առաջին անգամ սառցակալել է ջերմային ջրվեժը։ Թեև դա հազվադեպ է պատահում, սակայն վերջին գիշերվա բացասական ջերմաստիճանը հանգեցրել է ջերմային ջրվեժի սառցակալմանը։ Ջրային վարակույրները վերածվել են անիրական ժանյակագործության։ Բնության հուշարձան Տոպլիտա ջերմային ջրվեժը եզակի երկրաբանական էկո համակարգ է։ Դեպի ջրվեժ տանող ճանապարհն ամենևին էլ հեշտ չէ, սակայն զբոսաշրջիկները նշում են, որ ջրվեժի ստեղծած ապշեցուցիչ տեսարանը տեսնելու համար արժե ջանք թափել։ Լուսինե Ղարսայան, Իրական Նուրեր։
Եվ վերադառնանք Հայաստան 2022 թվականի փետրվարի 4-ից 20-ը Չինաստանի մայրաքաղաք Պեկինում կկայանա 24-րդ ձմեռային օլիմպիական խաղերը։ Հայաստանից օլիմպիական խաղերին կմասնակցեն 6 մարզիկներ՝ 3 դահուկորդ, 1 լեռնադահուկորդ և Գեղասահքի զույգը։ Մեր մարզիկները մրցավայր կմեկնեն հունվարի 31-ին։ Իսկ այժմ եղանակի մասին. Հանրապետության տարածքում հունվարի 29-ի գիշեր առանձին շրջաններում սպասվում է թույլ ձյուն և մառախուղ։ Հունվարի 29-ի ցերեկը և 30-ից 31-ը, փետրվարի 1-ից 2-ը սպասվում է առանձտեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Այժմի համար նախատեսել էինք այսքանը, իսկ դուք մնացեք Նոր Հայաստան հեռուստաընկերության եթերում, եղեք տեղեկացված, մեր գլխավոր թողարկումը ժամը 19:39-ը։